Սիրելիներ, այսօր զավթին հաջորդող առաջին կիրակին է, որ բոժում է նոր կիրակին, ամ կրկնազատիկը։ Նոր կիրակին, որովհետև զատկով ավարտվեց ամեն ինչ, որ հին էր։ Զատիկը փակեց հարասարակ մի պարտավիճակ հրեական ընդի մեջ, որը մնացել էր, որը քարացել էր օրենքի մեջ, եւ այլևս առաջ գնալու տեղ չունեց։ Եվ դեր Իսուս Քրիստոսի սուր պատմությունը եկավ դառնալու վերջը եւ սկիզբը մի նոր փուլի, մի նոր շրջան։ Եվ դրա համար է Զատին հաջորդող կիրակին, այլևս նոր կիրակին, նոր է մեզ համար։ Այսօր մենք բոլորս շարունակում ենք ապրել սովորական կիրակի հետաքրքրությամբ։ Բոլորը այսօր այս պահին պատարագետ նստած, վերջացնեն կգնան, կճաշեն, կհասնեն ծնողբան ելույթներին, այսինքն որևէ բան, որ մեզ այնպեսի անմատնապես կարող ենք չտեսնել։ Բայց նոր կիրակին խորհրդավոր առումով և դիմաց ժողած շարունակության հիմնականն է իմաստը։ Նոր կյանքի, հարության կյանքի, նոր սպասումով լեցու կյանքի։ Սիրելիներ, երբ մենք խոսում ենք կյանքի մասին, անշուշտ թույլ տվեք, որ այստեղ ես կյանքը ասոցացնեմ հասարակության հետ։ Որովհետև ինչպես ժողովուրդն է ասում, մենակ մարդը ճամփա չի գնալ, այդպես էլ Ադամը մենակ մնաց ժամանակ, երբ կրակում էր նխրեց և ազդացավ պատկերներին, այդպես էլ երկուսը իրան երկուսով կրակից նորից նխրեցին, որովհետև Աստծո բացակայությունն ունեին, և այսպես մարդը բացվեցավ։ Այսինքն կյանքի իմաստը բացվում և Աստծո հետ լինելու մեջ դրված։ Կյանքը իմաստավորվեց սիրելիներ հասարակական առկայությամբ։ Շումերական քաղաքականություն և մշակույթ, եգիպտական քաղաքականություն և մշակույթ, բաբելոնյան քաղաքականություն, սրանք հասարակություններ են, որոնք մշակույթ ունեցին մեզ, բայց այսօր չկա։ Այսօր չկա այդ հասարակությունը և այդ ընդդիմանությունը։ Հետո եկավ հելլենական հունական մշակույթը և հասարակությունը, Ալեքսանդր Մակեդոնացին տարածեց ամբողջ աշխարհում և այդ ամեն ինչ։ Հելլենիզմը տարածվեց աշխարհում մեկ, կարծիքով որ ահա ու որ է արմատախորին է, ու որ է հիմք է դնել և մնալու է այդ հասարակությունը, բայց չեղավ։ Հետո եկավ հռոմեականը, հռոմեականն է իր ազդեցությունը ունեցավ, թե դրական և թե նաև բացասական, բայց և այնպես Հռոմը չկա որպես այդպիսի, հռոմեական հասարակությունը և մշակույթ է որպես այդպիսի չի։ Եկան փիլիսոփաներ, սիրելիներ, նորագույն շրջանի փիլիսոփայական դպրոցներ, համ միջնադարի այդ վերածնունից հետո, ծաղկումից հետո նորագույն շրջան, վերջիվերջո ստեղծվեցին հասարակություններ, որոնք կարծում են, որ պիտի կարողանային ձևավորել մարդու կերպարը։ Եթե ասենք չեմ սխալվում տոնից ավելի գիտակները ներել, կարծեմ թե անցնելու մեջ է 32 մարդը հասարակության ծնունդ։ Կապչուկի ծնունդ դիտող լինելու, այլ որը հասարակության ծնունդ։ Եվ կոմունիզմի մեջ արտահայտիչական ծնունդ, հասարակությունն է ծնունդ, մարդը։ Սակայն սիրելիներ, սա դարձ չէ, որ այս գաղափարները կոմունիզմի կամ մարքսիզմի։ Շատերը ներծված են Սուրբ Գրքից, Աստվածաշնչից, քրիստոնեությունից։ Ուրեմն սիրելիներ, հասարակության մեջ է ձևավորվում մարդը, և այսօր նոր կիրակին մեզ տալիս է ասել, ոչ թե նոր կյանք է սկսել, այլ նոր հասարակություն է հիմնական։ Նոր հասարակություն մեր Տեր Իսուս Քրիստոսով, որովհետև այսօր պատմվում է, որ Տեր Իսուս Քրիստոս հայտնվեց առանցյալներին, հակտրների միջով անցավ և ասաց խաղաղություն ձեզ, որ դարբանաբար նաև դարբանում է ողջում ձեզ։ Հասարակություն, որ Տեր Իսուս Քրիստոսի հետևորդներն էին, օգնել, բայց թե խոր էին։ Հասարակություն, որ Տեր Քրիստոսի ներկայության մեջ հաստատվեց խաղաղության հոգին, որովհետև պատմվում է, որ մասին մեկից առաջ դեր Տերի ինչ
Սկսեց նրանց վրա Աստծո մնին և ասաց գրեցրեք Աստծո մնին, ում որ մերեն ու դիտելված լինի և ում որ կապեք ու կապված լինի։ Ուրեմն սիրելիներ, նոր դիրակին, Աբության նոր ավետիսի մեջ, մեզ հանդիս է ցույց տալու մի նոր հասարակություն, որ բուժում է քրիստոնեական հասարակություն։ Դրա համար է ընդերցումի մեջ միայն սանդավակը պատած այն դրվագը, որ մեր սանդավակները կտրվում են որպես սպասավորներ, այսինքն հասարակության մեջ կար կոնկրետ դասակարգում, ու ինչ մեր անունը։ Եվ այդ հասարակությունը առողջ հասարակություն է։ Եվ որ ամենակարևորը սիրելն է, այսօրվա ամենարանն է, իսկ սկզբանները պարտում են մարդն առաստված, չկա հասարակություն առանց Աստծո ներկայության տիրոջ խոսքի ներկայության։ Ինչպես Պետրոս Արաքյալն է ասում, «Մարդնավոր ամենի սերմից ծնվածներ չեն, այլ տիրոջ խոսքի սերմից ծնվածներ, նոր հասարակություն և նոր ժողով»։ Ուրեմն սիրելիներ, հասարակության մասին է խոսքը։ Մենք այն ենք, ինչ հասարակությունը մեզ տալիս է։ Մենք մեծանում ենք այնպիսի, ինչպիսի հասարակությունը մեզ կրտում է։ Եվ ինչ հասարակության մեջ ենք մենք ապրում այսօր։ Ինչպես ենք մենք սնվում հոգևոր նշանակային Հեսուս և մարմնավոր ապրում։ Նոր կիրակի ընդունը մեզ հիշեցնում է մերով լինելը, որպեսզի եթե սխալ է մեր սննդակարգը, շփվեն կանգնեցնես։ Եթե մեր երեխաները մեծանում են հայրական բարերով կողմից, մենք պիտի սպասենք 15 տարի հետո ամենաշատը։ Նոր հասարակություն, որտեղ հայրական խոսքը մոդայինը դառնա։ Ինչպես ասում այսօր, մեր հարևան երկրներում երկրաբարեկության երկրներում և համամիտներում, որտեղ հայրական խոսքերը դիմում։ Եթե այսօր մենք սնվում ենք ցածր ուղղակի մշակումով, երկեցողությամբ, դառնալով, մենք պիտի վաղը սպասենք այդ խորանը պահանջող ժողովը։ Եվ տեսեք, երբ ես խոսում եմ հասարակությունների մասին, որոնք ժամանակին եղել են և այսօր չկան, բարձր հասարակություններ են, որոնք հետքեր են ուղղել մեր մեջ, որոնք մենք ուսումնասիրում ենք գնահատելով կլինի, ազգագրագետներով կլինի, գիտնականներով կլինի, բայց այդ հասարակության ուղղը լինելը չի մնացել, ինչու որտեղ աստվածային ներկայության պակասը։ Հրեա ժողովուրդը մեկ անգամ շահեց, դա մինչև Սամուելի կատարումն է, որովհետև մինչև այդ աստվածակերպով կատարումն է։ Անհասարակ սիրելու են յուրաքանչյուր հասարակության մեջ Աստծո ներկայությունը գալիս է որպես այդ հասարակության հոգեբանությունը Քրիստոսը, նրա մշակույթը, նրա արժեքները, նրա մոտեցումը կյանքի դիտակում։ Եվ դե Հիսուս Քրիստոսի հարությամբ սահմանվում է մի նոր հասարակություն, որի մեջ Քրիստոս այժմ ներկայ է Հավատարիմ Սամիտից ներկայ, որտեղ նրա խոսքը ներկայ։ Ուրեմն այս հասարակությունը, որ կոչվում է եկեղեցի, ձևավորվել է Քրիստոսի խոսքի վրա։ Եվ դուք և ես յուրաքանչյուրն ենք այս հասարակության մասնակից։ Իսկ որպեսզի Քրիստոսով հիմնադրված հասարակությունը կարողանա առողջ ճանապարհել, մենք պիտի սնվենք նրա խոսքով։ Դրա համար էլ առանց Քրիստոսի ներկայության չի կարող լինել որևէ բան մեր անձնական և ամենայն կյանքի մեջ։ Եվ Քրիստոս այսօր հայտնվում է հավատարիմներին և ասում է հավատացեք, իր ներկայության խոսքն է հաստատում նրանց մեջ, որը հավատքի դրսևորում է հավատարիմներին։ Հավատքով է, որ ճանաչեցին հարության ոչ, հավատքով է, որ հասկացան, որ ոչ խոսքը կատարեցին։ Եվ սրա հավատքի պատկերը Թովմասն է, որ ասաց մինչև չտեսնեն, չշուշապեն, չեն հավատքը։ Եվ Քրիստոս նրա համար է Թովմասին ասում, երբ հայտնվում է Թովմասին, ասում է, դու հավատացիր, որովհետև ինձ տեսար։ Երանի նրանց, որոնք հավատում են առանց ինձ տեսնելու։ Ուրեմն սիրելիներ, քրիստոնեական հասարակությունը հիմնված է առանց Քրիստոսի տեսնելու հավատացողների վրա, այսինքն ձեզ վրա, մեզ վրա։ Բայց որպեսզի մենք կարողանանք այդ Քրիստոսի ներկայությունը միշտ զգանք և ապրենք, մենք պարտավորություն ունենք
և ապա դիմումնա դիոջ խոսքի դերակցությունը միշտ այդ ներածում է։ Ուրեմն ես ձեզ եմ ես ասում։ Նոր ժողովուրդ, նոր մարդ, դեր Իսուս Քրիստոս։ Եթե ուզում ենք մորանալ, ուրեմն պիտի փոխենք։ Պիտի փոխենք մեր ներշնչումը, պիտի փոխենք մեր գրավյուրը, պիտի փոխենք հավատքի մեր քրիստոնեության նկատմամբ ունեցած մեր արմունքը։ Կիրակից կիրակի պատարակ գնալով չէ, որ մենք կարող ենք ինքներս մեզ քրիստոնյաներ համարել։ Մեկ անգամ սուրբ գիրքը շաբաթվա մեջ կարդալով չէ, որ մենք մեզ համարենք քրիստոնյաներ։ Մենք չենք կարող ինքներս մեզ կոչել քրիստոնյաներ, եթե միայն սուրբ գիրքը կարդում ենք գնում Ռոմանո համար, որ ես 4 անգամ սուրբ գիրքը կարդացա, եւ այլն։ Հասկանում եք, սիրելիներ, պիտի կյանքի մեջ մտցնենք կնոջ խոսքը։ Եվ գործնական ձևով կնուտնի կնոջ խոսքը մեր կյանքերի մեջ։ Այլապես Իսուս է ծրիր այսօր այստեղ հավաքվելը, իմել այստեղ կանգնելը, այս պատարագը մարդուսը։ Եվ մենք ճաշակում ենք կնոջ ներկայությունը մեր կյանքի մեջ, նշանակում է, որ մենք այդ ճաշակմանը համապատասխան գործ պիտի ունենանք ամբողջ ճաշակմանը։ Եթե ոչ, մենք դեռ մի տարի չենք ասում։ Ուրեմն ասել եմ, այսօրվա տոնը գեղեցիկ է, որովհետև մեզ տալիս է նոր կյանքի ամպիս։ Նոր կյանքը որ Քրիստոս հիվանդության մեջ ամպիս։ Բայց միաժամանակ նոր հնտավոր է, որովհետև մեզ դնում է մի նոր պարտավորության տակ, որը ծանր է, բայց բարձր։ Եվ այդ պարտավորությունն է ապրել Քրիստոսի համապատասխան, Քրիստոսի կյանքի համապատասխան։ Ապրել այնպես, ինչպես Տերը ուզել է եկեղեցին տեսնել, որտեղ յուրաքանչյուր մեկս մեկ անդամ է այն եկեղեցում և մեկ մասնիկ է այդ բանը։ Եթե ձեզանից մեկը հիվանդ է, ամբողջ եկեղեցին հասկանալ, թե չհասկանալ, անտարբեր ու մենք ուշադրում ենք կապչում, եկեղեցին ենք հիվանդացնում, հասարակությունն ենք հիվանդացնում, հասարակությունը փչացավ, փչանալու է մեր ավանդ։ Ուրեմն մեր ձեռքերի մեջ մեր ավանդ։ Եթե մենք այսօր Տիրոջ խոսքը աճեցնում մեր անձանց մեջ, մեր ընտանիքների մեջ, եւ ոչ թե ավել պակաս շոու ծրագրեր կամ սքեթչեր կամ չգիտեմ կիսատ-պռատ-պռատ եւ այլն կերպարներ։ Ուրեմն սիրելիներ, ուշադիր լինենք Տիրոջ խոսքին, լսենք նրա պատգամը եւ նրա հարության այդ գինը, այդ անյան գինը, որ վճարել է մեզ համար, իսկապես անարժանապատ կարողանալ մեր առարկայի դիմաց մի տեղ արժանին գտնել։ Եվ այդ հարցումից մաս վերցնելով փոխենք մեր կյանքը նոր իրաքի բարեցումով, նոր կյանքի մեջ, նոր հասարակության մեջ ապրելու համար։ Քրիստոս ալյավ ունենց։ Ձեզ և ձեզ ներից սիրելի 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 սիրել